ոմանք, ես ասեմ, են երիտասարդները, որոնք մեկ-մեկ ձգտում են անհարգալից վերաբերմունք դրսևորել, թող իրենց հետքերին նայեն, որ ոչ մի բանի ընդունակ չեն ցավոք, միայն բամբասելու և բնովելու, մենք կարող ենք ծառայել ժողովրդին, կարող ենք հարգալից վերաբերմունք մատուցել կանաց, որովհետև այստեղ տեսնում եմ շատ ու շատ ազատամարտիկներ կան, որոնք լինելով կին, այդ տղամարդու բերը, այդ մեր Ջուլիկը, Սվետան, բոլորը, մի խոսքով ես խոնարհվում եմ ձեր առջև, ազնիվ խոսք եմ ասում, ոյս երկնվերում եմ ձեզ, ինչ ուզում ալինի, դու կակ և կլինեք։ Այս մի քիչ Շեմի արտասվում, կամին մեղմ շշուրքով է կանչում, ծերացած աշուր ուժասպան, թագուի իմ թաղծոտ ոսկե պալ, ծերացած աշուր Հաղցոտ ոսկ է պալ, ծերացած, ծերացած իմ աշուն, թագուի, թագուի մերը պաշունչ, չիրկնալ ողջիքներ, սևաչ մանուկներ, չենք մերժում պախիցը հետը, տարվեցի, սիրեցի, սիրեցի մի չեխնախ աղավնի, թե թրչի հանկարծ ինձնից էրանա, թող մի լուս է պետուր թողնի գնդա, թե թրչի հանկարծ էրանա, Սե պետուր հիշատակ մնա, ծերացած, ծերացած իմ աշուն, թագուի, թագուի մերը պաշունչ, չեքնախ աղջիքներ, սևաչ մանուկներ, չենք մերժում պախիցը, Չեքնախ աղջիքներ, մանուկներ, չենք մերժում թախիցը թեթև, Թամարող, թամարող իմ երգեր, դուրը ձեր կծեցե միշտ արպած, սրտի նուրբ լարերին դիպչելով, կարվենք, կարվենք մենք երկուսով, սրտի նուրբ լարերին դիպչելով, կարվենք, կարվենք մենք երկուսով,
ծերացած, ծերացած իմ աշուն, թագուի, թագուի ներպաշունչ, չկնաղ աղջիկներ, սև աչ մանուկներ, չենք մերժում աղխիցը հետը, չկնաղ աղջիկներ, մանուկներ, չենք մերժում աղխիցը հետը. Salutul!